Իրանի Իսլամական Հանրապետության արտաքին գործերի նախարար Մոհամմադ Ջավադ Զարիֆը Հայաստանի Հանրապետություն կժամանի մայիսի 26-ին։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի մամուլի խոսնակ Աննա Նախդալյանը նշում է, որ այցի շրջանակներում նախատեսված են մի շարք հանդիպումներ։ Նշենք, որ այցի մասին հայտնի է դարձել մայիսի 24-ի առավոտյան։ Զարիֆը մայիսի 25-ին կայցելի նաև Բաքու։ Այստեղ ուշագրավ է, որ այսօր Հայաստանի արտաքին գործերի նախարարի պաշտոնակատար Արա Էվազյանը Հայաստանում Իրանի դեսպան Աբաս Բադախշան Սոհուրիի հետ քննարկել է տարածաշրջանային անվտանգության և խաղաղության հարցերը։ Անդրադառնալով Հայաստանի սահմանամերձ մարզերում Ադրբեջանի սադրիչ գործողությունների հետևանքով ստեղծված իրադրությանը, Արա Էվազյանը շեշտել է Հայաստանի ինքնիշխան տարածք ներթափանցած ադրբեջանական զինված ուժերի անհապաղ և անվերապահ դուրսբերման հրամայականը։ Պաշտոնական Երևանը հաղորդում է, որ մայիսի 12-ից սկսած ադրբեջանական զինուժը առնվազն 3 ուղություններով ներխուժել է Հայաստանի Հանրապետության տարածք, իսկ Իրանը, խստացնելով իր դիրքորոշումը Հայ-ադրբեջանական սահմանին շարունակվող լարվածության հարցում, հայտարարել է, որ չի ընդունի սահմանների որևէ փոփոխություն ու նաև այլ ուժերի տեղակայում իր սահմանային տարածքներում։ Սահմանային այս լարվածության ֆոնին հետաքրքիր է, որ հայկական և իրանական կողմերը օրեր առաջ քննարկել են Պարսի Սոցսևծով Միջանցքի ծրագիրը, և իրանական կողմը ևս մեկ անգամ ընդգծել է պատրաստակամություն գործարկել այդ կարևորագույն տրանսպորտային միջանցքը, նաև ընդգծելով այն կնպաստի ոչ միայն տարածաշրջանի տնտեսական զարգացմանը, այլև անվտանգության ապահովմանը։ Նկատենք, Հարավային Ասիան Եվրոպային կապուղես նախագիծը Թեհրանը առաջ է քաշել 5 տարի առաջ 2016 թվականին, և այսօրվա դրությամբ դրան միացել են Հայաստանը, Վրաստանը, Բուլղարիան և Հունաստանը։ Թեհրանը նախընտրում է Հայաստանով անցնող ճանապարհը, որպեսզի ըստ վելուցաբանների այլ ընտրանք ունենա տարածաշրջանային մրցակից Թուրքիայի ու նրա աջակից Ադրբեջանի տարածքով անցնող ուղիներին։ Ըստ այդմ Պարսից ծոց Հայաստան, Վրաստան, Սևծով, Բուլղարիա, Հունաստան ձևավորվող միջանցքը շրջանցում է ինչպես Թուրքիան, այնպես էլ Ռուսաստանը. Thank you.